Άρτσουμο μαγουζέ μας κασίλ, πάτσι Χριστόσε, καρελίε αντωνίλ, ουρισνερού να επμισνόρτωτιο, να βορεδεύ χάτζαχ βέτζι χαντήρε, որ մենք իրավունք ունենք աղոթելու սուրբերը իրավունք ունին աղոթելու միայն Քրիստոս է մեր միջնորդը։ Մեկ բան պետք է գիտնալ, որ մեր սուրբերում և Քրիստոսի բարեխոսությունը նույնը չէ, յուրաքանչյուրը իր խորքը ունի և իր նպատակը ունի։ Այլ խոսքով, ինչ է տարբերությունը Քրիստոսի բարեխոսության և մարդկային բարեխոսության կամ սուրբերու բարեխոսության։ Նայեցեք, Քրիստոսի բարեխոսությունը միջնորդություն մնե, մարդկային ազգը թադաբարդութեն է ազատելու և փրկելու համար։ Հետևաբար Հիսուս մեզի համար գազադ է մեղքի ջիրաններեն և փրկության հույսը և լույսը կուտա, ճամփան կընդգծե։ Իսկ սուրբերունը հաղթական եկեղեցու աղոթքն է, բարեխոսությունն է, և նաև զինվորյալ եկեղեցու, որովհետև երբ սուրբ կսեմ, եթե ողջ են զինվորյալ է, երբ որ մահացած են, հաղթական եկեղեցին է։ Ամբողջ պատարագի արարողությունը, ինչպես կսեի, հիշադակություն է, սուրբերը արժանացած են Աստուծո աճակոմը, սեղանը որ գա խորանը, ինչ Աստուծո քահանը, ներկայությունն է, և հոգևորականները, պատարագիչները կհիշադակեն գլխավոր սուրբերը, Աստվածածինը, Հովհաննես Մկրտիչը, Ստեփանոսը և ժողովուրդը կամ տպրաստասը ինչ կսե, հիշեդեր և ողորմի, հիշյադեր և ողորմյա։ Ուրեմն զինվորյալ եկեղեցին այս սևով գմիանա հաղթական եկեղեցին աղոթելու համար, հիշելու համար, ողորմելու համար, որպեսի Աստված նաև վերջավորության երկնքի թակավորության արժանին է։ Ուրեմն մենք կամ սուրբերը չեն գրնար, թադաբարդում է ազատել։ Սուրբերը միայն կպարեխոսեն և վերջնական ընդրությունը Աստված ինքը կկատարեն։